Arachiano ուրեմն, անոն որոնք ասված ասում չունին է դերնին, առաջին կորնթացներու, 13-րդ գլուխը պիտի գարտամ, 13-րդ գլուխը, բաժին արբաժին կգարտամ և կխորդացենք, գսե եթե մարդոց և հրեշտակներու լեզուները խոսիմ, բայց սեր չունենամ, ինչ տարբերություն կունենամ, բղինցե շեպորեն, որ կհնչե, կամ ծնցղաներեն, որ կհողանչեն։ Եթե մարգարեության բարքև ունենամ, կարենամ բոլոր խորհուրդներու խոր կթափանցեմ, և հասնիմ ամբողջական գիտության, և նույնիսկ լեռները դեղափոխելու չափ զորավոր հավատ ունենամ, բայց սեր չունենամ, ոչինչ չկարժեմ։ Սիրելիներ, նախորդ մեր սերդողության ինչին վրա կենտրոնացանք, առաքյալը ինչի մասին խոսե, բարքևներու մասին, և ինչու բարքև փարը կգործած է առաքյալը այդ հոգևոր իրականություններուն համար, ինչու բարքև փարը կգործած է, ճիշտ, որովհետև առաքյալը կուզեց շեշտել կորնթացիներուն, մանավանդ այն մարդոց, որ իրենք իրենց կտեսնեն, երբ հոգևոր կարողություններ ունին, այդ կարողություններուն համար առաքյալը գսի, որ մի հպարտանաք, որովհետև այդ կարողությունները ձեզի չեն պատկանիլ, այդ կարողությունները ձեր արժանիքներուն համար չէ, որ ունիք, այլ Ադոնք բարքև են, նվեր են, և անոնց աղբյուրը Աստուծո հոգին ինքն է, որ բոլորիս մեջ գաբրի, անոնց, որոնք Սուրբ Մկրտության ավազան են, դուրս եկան և անդամ դարձան Քրիստոսի մեծ ընտանիքին։ Բոլորս դարձան Աստուծո զավակները և Աստուծո Սուրբ Հոգիի տաճարները, և հետևաբար բոլորս ալ կպատկանին այդ թագավորության, բոլորիս մեջ Աստուծո Սուրբ Հոգին ներկա է։ Հետևաբար անոնց կթարնա գսե, դուք ձեզի տեսնելու և հպարտանալու ոչ մեկ պատճառ ունիք։ Տեսակ, հա ասիք, մեկ բարեն, ինչեր հարաճվենք, բարքև բարեն, ինչ հարաճվենք։ Առաքյալը գրնար բարքև բարը չգործած է, գրնար ասել, ինչպես առաջին տողի մեջ կսե, անցյալ անգամ երբ որ գարտացինք, ինչպես որ կսե, ինչ կվերապերի հոգևոր թարգմանության մեջ բարքևներ կինժենոր են, բայց բարքևներ չէ, առաքյալը բնակրին մեջ առաջին տողը կսե, ինչ կվերապերի հոգևոր բաներու մասին, պնևմատիկոն, հոգևոր բաներու մասին։ Այդ երևույթներուն, այդ բաներուն, քանի մտող անդին, նվեր բարը կգործած է առաքյալը, խարիզմատա, որ Աստուծո բարքևն է, շեշտելու համար, որ ադիգա ձեզի չի պատկանիր և ձեր արժանիքներեն չէ, որ դուրս կփխի։ Հիմա, այս քիչ առաջ ինչ որ գարտացինք, ասե, եթե մարդոց և կամ հրեշտակներու լեզուներ խոսին, բայց սեր չունենամ, ինչ տարբերություն ունենամ, և այլը, եթե մարգարեության բարքև ունենամ, կարենամ բոլոր խորհուրդներու խոր կթափանցել, զորավոր հավատ ունենամ լեռները շարժելու, բայց սեր չունենամ, ոչինչ եմ գսե, ինչու համար, ոչ թե որովհետև առաքյալը չի հավատար, որ հոգևոր բարքևներ կան, ոչ թե որովհետև առաքյալը կգարձե, որ այդ բարքևները կարևոր չեն, ոչ թե որովհետև սերը բարքևները մեկ հատ նկատելով առաջինը կտնե սեր և մյուսները մյուս բարքևները, ոչ, սխալ չհասկնանք, առաքյալը կհավատա, որ Սուրբ Հոգին Աստուծո և եկեղեցու մեջ կգործե և պիտի գործե, բայց այդ գործունեության մեջ, եթե սեր գոյություն չունի մեր մեջ, այդ գործունեությունը կթատրի իր
առողջ նպատակին ծառայել է։ Այսինքն, եթե ես որպես քրիստոնյա եւ հավատացյալ եւ որպես անդամ Սուրբ Եկեղեցու կարողություն ունիմ լավ կարոզելու Աստծո մասին, կամ ուրիշ մի եթե կարողությունը ունի վարչական գործերու առնչության, ուրիշ մը եթե ավելի ծառայելու կարողություններ ունի, ուրիշի մը միջոցով եթե Աստված գխոսի, այդ բոլորին մեջ, այդ անհատներուն մեջ, եթե սեր չկա, եւ այդ գործունեությունը կյանքի չի վերածվի սիրո մեջ, այդ բարքևը գտատրի իր նպատակին ծառայել է։ Աստված մեզի Ադոն տված է ինչի համար ասինք։ Ապաքին ծառայեցնելու համար։ Ապրիկ եկեղեցվո համար, այսինքն համայնքին համար, մեկս մյուսին օգնելու համար։ Համայնքը որպես եկեղեցի, որպես ժողովուրդ Աստուծո պիտի օգտվի այդ բարքևից։ Անոր համար է, որ Աստուծո Սուրբ Հոգին կգործեք ու մեջը, ոչ թե քո անձնական շահիդ համար, ոչ թե քո անձդ առաջ քշելու համար, ոչ թե քո անձդ մյուսներին վեր նկատելու համար, այլ այդ քեզի դրված բարքևը քո ընդմեջը պիտի ծառայե եկեղեցվո զոհը զորացման։ Այդ է նպատակը, ուրիշ ոչինչ։ Երկու շատ գեղեցիկ բարեր կգործած է։ Բղինցե, ուրեմն ինչ տարբերություն ունենամ, ես եթե սեր չունենամ, ինչ տարբերություն ունենամ, բղինցե շեխորեն, որ կհնչե, կամ ծնցղաներեն, որ կողանչե։ Հիմա հայերենի մեջ չեմ գիտեր ինչու և ուրգես շեխոր բարի եկած է։ Շեխորը ինչ է հայերենով, անգլերենով ինչ է։ Տրամպետ։ Տրամպետ, ճիշտ։ Շեպորը տրամպետ չեմ գիտեր ինչու, բնակրին մեջ բայց տրամպետ չգա։ Բնակրին մեջ բղինց պարը գա, բրոնզ, հայց եվ այնպես ինչ ու Սերբուզի Առաքյանը, Կորինթոսի մեջ, Կորինթոս քաղաքը ծանոթ էր իր բղինցի գործերով, մանավանդ բղինցե վազերը, զարգամանները, Կորինթոսի մեջ բավական տարածված բաներ էին։ Այդ բղինցե վազերը, չեմ գիտեր եթե այսօր ծանոթներ կան այդպիսի բաներում, կգործածեն, օրինակ այդ ժամանակ կգործածեին թատրոններու մեջ, որպեսզի արձականքե ձայնը։ Օրինակ թատրոնի ժամանակ խոսողներուն ձայնը արձականքելու և զորացնելու համար այդպիսի բղինցե վազեր կտնեին սրահին մեջ։ Անուր է, որ գակնարգի Առաքյալը, գսե եթե ես ամեն տեսակի բարքևներ ունենամ, բայց սեր չունենամ, կնմանիմ այդ բղինցներում, կամ այդ բղինցե վազերում, որ ցայն գարցականք է, ցայն կզորացնե, զորավոր ցայն է, բայց դեցին, միան ցայն է։ Եվ մյուսը ծնցխաներում, որ կգողանչեն, ծնցխաները, գիտեք, ինչպես կզառնեն իրարու, այդ ժամանակ այս ծնցղաները կօգտագործվեին հեթանոսական տաճարներու մեջ, մանավանդ Սիբիլ անունով Չաստվածուհիի տաճարին մեջ, և այդ պաշտամունքի ժամանակ կգործածվեր, որ նաև շատ մը սաբես կոչված կրոնական անպատշաճ կամ անվայել արտահայտություններ կամ արարքներ կնայ։ Այդ խոսքով, սիրելիներ, գիտեմ դժվար է քիչ մը, Առաքյալը կոնտեքստեն գարնե պատկերները և այդպես է, որ կփորձե հասկացնել ժողովուրդին։ Բղինցի մասին կխոսի, որտեղ Կորինթոսը հարուստ էր բղինցներով, ծնցղաներու մասին կխոսի, որովհետև այդ դաճարները կամ այդպիսի պաշտամունքներ կնլային Կորինթոսի մեջ, հեթանոսական պաշտամունքներ։ Այսինքն իրենց Սերբուզ է, որ ի վերջո ինչ բարքևներ ունենաս ունեցիր, բայց եթե մեջը սեր չգա, դու կմնաս միայն խոսող ցայն, ականջ թույլ ցնող ցայն, զորավոր ցայն թերևս, բայց այդ է։
Գշարունակի արաքյա լսելով Ինչ օգուտ Եթե բոլոր ինչքերս աղկատնեմ դամ եւ նույնիսկ մարմինս գրագի մատնեմ եթե սեր չունին ոչինչով գոգտվիմ Նայեցեք Ահավասիկ Մեզի գսորվեցնե որ քրիստոնեությունը մի միայն արդակին արարքները չի պահանջում Մարդիկ կան այսօր մեծահարուստներ որ գրնան դաջարներ չինեն գրնան եկեղեցիներ չինեն գրնան հիվանդանոցներ չինեն գրնան կուրանոցներ չինեն աղկատանոցներ չինեն ինչ գիտնան մեծ գումարներ դան կարիքավորներու օգնության համար Բայց եւ այնպես նույնիսկ ոմանք կան ամեն ինչ կսկեն իրենց ունեցածը Բայց եթե իրենց մեջ քլխակիր սեր գոյություն չունի, այդ իրենց ըրածը ոչինչ է։ Նախ կանոն երթանս երկու սերերու մասին խոսիմ ձեզ սիրելի։ Սերը սելով ինչ կհասկնակ։ Ինչպես? Հիմա բայց ձեզ սերը սեմնի ասազողություն կհասկնակ։ Առաջին պատկերը ինչ է, որ ձեր առջևում կա։ Ինչպես ուրիշ փոխատարություն ջերմություն բարություն հունարենի մեծ սիրելիներ երկու փարգա մեկը ագապի որ ագապեն է մեկը էրոս ագապին մեր քրիստոնյաներուս սերմը սերմը որ իր անձը չի փնտրել սերմը որ անձը կետրոնը չէ այդ սիրույն Միշտ ուրիշին ուղված է այդ սերը։ Իմ հանգիստը չէ որ կփնտրե, իմ խաղաղությունը չէ որ կփնտրե այդ սերը, այլ միշտ դեպի ուրիշը ուղված է։ Ասիգա է քրիստոնեական սերը։ Բայց Էրոսը մի կողմ է, այսօր TV-ներում վրա, ինչ գիտեմ, մարդոց փերանը ծամոն դարձած, դար փերակն է, որ ըսկացումները կփականա ավելի, հա՞։ գիրքերը կփաղան ավելի, բայց այդ է։ Արաքյալը այստեղ սեր ուզե, որ սերը ըզգացում չէ առաջին հերթին։ Սերը այդպես մագերեսային կերպով կարելի չէ մոտենալ։ Այս սերը կործնական է էության մեջ, որ ուղված է և կծկտի թեպի իր նմանին։ Եվ ադոր ամենը մեծ պատկերով է, Իսուս Քրիստոս, որ իր կյանքը ամբողջությամբ ապրեցավ, երկրավոր կյանքը ապրեցավ, որպես ընձա մարդուն համար, թիմացինին համար, մարդ արարածին համար, ըսկիսվեն մինչև վերջ, եւ իր կյանքը զոհեց, ոչ թե իր անձին համար, ինքը գրնար խույս տալավ կե, բայց իր կյանքը բարգեւեց, իր կյանքը տվավ ուրիշի համար. Ահավասիկ, քերակույն պատկերը ագապիին, քրիստոնեական սիրույն, որ գմարնավոր է Իսուս Քրիստոս Տերը ինք, ոչ թե միան գմարնավոր է, այդ ինքիս է այդ սերը, աստված սերը և ոչ թե միան սիրո աղբյուր։ Հետևաբար, մեսի առաքյալը գսե, որ ինչ որ պիտի ընենք, արտաքինով չթադենք, խելացի գտնվին կիճմը, այլ մեր սիրտը պետք է թադենք, ասենք, որ ես այս աշխատանքը գնեմ, ինչու համար գնեմ ես այս աշխատանքը, ուրիշը սիրելուս պատճարով, կամ անձը սիրելու պատճարով, ուրիշին օգուտին համար, կամ իմ օգուտիս համար, մենք մեզի պատասխան ենք, ուրիշին պատասխան չենք, մենք մեզի, քննենք մեկս մեզ, ամեն կործ, ամեն արդահայնություն, ամեն ծրակիր, ինչի որ թիմեք դուք ձեր կյանքի մեջ, մտածեցեք, թե ես ինչու գթիմեմ այս մեկին, ինչու այս քայլը գարնեմ, ինչու այս աշխատանք գնախնդրեմ, ինչու այսպիսի արդահայնություն ուզեմ ունենալ, ինչու այսպիսի գեցվածք մգարնեմ, մղվելով իմ անձնական շահես, կամ թիմացին ինձ շահես. Շատ կարևոր հարցումներ են, որ բոլորս պետք է հարցնենք։
որովհետև քրիստոնեությունը միայն արտաքին շոուաֆություններ չեն, հա՞։ Okay, գրնամ ես հիմա $200 մտալ աղքատին համար, բայց այդինքայինց լավ քրիստոնյա չի դարձնել, եթե իմ նպատակս միայն ուրիշին ծափահարանքը ստանալ է։ Գրնամ որ բացադրեց իրենիներ, ինչ որ պիտի ընենք, խորքային կերպով պետք է կատարենք, ոչ թե մակերեսային և ոչ թե ուրիշներեն ծափահարանք կամ քնահատանք ստանալու համար և ոչ այլ իմ անձս առաջ մղելու համար։ Նայեցեք առաքյալը ինչ կսեր։ Սեր ունեցողը համբերատար կլա և քաղցրափարում։ Սեր ունեցողը չի նախանձիր, չի քորոզանար, չի հպարտանար, ամոթալի վարմունք չունենար, միայն ինքզինք չի մտածեր, բարեկամությամբ չի քրքրվիր, չարություն չի խորիր, անիրավության կամ անարդարության վրա չուրախանար, այլ ուրախագից կլա ճշմարտության, սերը ունեցողը միշտ զիջի գսե ուսե, բայց զիջին չէ բնակրի մեջ, գգրե կամ գդոգա, միշտ կհավատա, միշտ կհուսա և միշտ կհամբերե։ Խոսեցավ գորընթացել Նարաքյալը, թե ինչ պետք չէ ընել կամ ինչ որակ ունենանք, պետք է սեր ունենանք։ Հիմա մեզի կպացադրե, որ սիրո անց մի եթերլանք, Քորսնավես ինչ կնշանակ այդ մեկը։ Չհպարտանալ, չքորոզանալ, ուրիշին սախողության կամ անարդարության վրա չուրախանալ։ Այս բոլորը կթվե եդևի, ամբողջական ցանկը չի անշուշտ, առաքյալ ինչ որ գիտի չէ, ավելի կտներ, բայց ավելի կարևորը, ինչ որ առաքյալը կարծե, որ գորընթացները ունին իրենց մեջ, ադի է որ գսեն։ Նայեցեք ոս ինք կանտրատարնա, որ Կորինթոսի մեջ նախանց կա իրարութեն, ոմանք կքորոզանար, իրենք իրենցից ինչ է, որ ավելի բարձր կնկատե մյուսները, եսե չի քորոզանար, չի հպարտանար, անպատշաճ կամ ամոթալի վարմունք չունենար, աս խոսքը ինչին ուղեկով, նախավես խոսեցանք մենք, առաջին բայբստատներուն ինչի մասին խոսեցան, հարոյական անվում ունեցով դողում մասին եմ որ գանտրատարնա, որ իր հոր եկրորդ գնոչ հետ հարաբերություն ունեն ասիմ, չէ։ Վիշեք, չեք իշեր գրեմի, ադոր և ուրիշ գեցված սերու գանտրատարնա և կսե ամոթալի վարմունք չունենար անոն որոնք սերուն իրենց մեջ։ Միայն ինքսինք չի մտածել այն անձերում, որոնք իրենք իրենց կտեսնեն, որ հոգևոր թիրքի վրա է, կամ անոնք որոնք ինչսինք եկեղեցվո պաշտամունքի, ավելի պաշտամունքի հավակներուն, մեծահարուստները սադեն թիրքի սենյակի սեղանի շուրջ կհավակվեին, նախ իրենք իրենց կմտածեին, ուդեին, խմեին և մյուսներ ամոթի կմնային, ավասը կտեսնեն կսե, միայն ինքսինք չի մտածել, պարգությամ չի կրկրվի, եվ այլն, եվ այլն։ Նայցեք սիրելիներ, ահավասիկ առակյանը մեզի գսե, որ character formation, ինքնության նգարակրի գազմավորումը կարևոր է քրիստոնյաներ ուսապ։ Չեմ գրնարսել ես քրիստոնյա եմ, ուրբանը լամ աստուծով, բաչիքներ դամ նգարներում, ասվազաշնչին, խաչին, աստինանտին, և բարձրացայնով աղոտներ բարձրացնեմ, ձերկերս վեր հանեմ, բայց այսպիսի ինքնությունն եթե կազմավորած չլամ իմ մեջս, կնշանակե, որ ես կխապեմ նախ իմանցս, որ ես քրիստոնյա եմ։ Գրնա թիմացինս խապի, գրնա ասել, որ այն որքան հավատացյալ գին է կամ մարդ է, բայց Աստծո վրա չենք գնալ խնդալ, չէ։
Անորոման արաքյանը կշեշտե, որ եթե սեր ունիմ, այն մեկ ինքները տողնայի։ Եթե սեր ունիմ, այս բոլոր ինքնությունները, այս բոլոր նկարակիրները պետք է ունենամ ես իմ մեջս։ Եթե բացակայեն ասոն, կնշանակի, որ ես բագասավոր եմ։ Բան մգա մեջս, որ պետք է աշխատիմ, ծգտիմ, աղոթեմ, որպեսզի կարեմ այս բոլորը իրականացնել իմ հավատքի կյանքիս մեջ։ Չեմ կնարսել ես Աստծո խոսքին կարոզիչնեմ, արաքյալնեմ եւ միս կոմեն երթամ եւ ամեն բանով խոսքովս, գործերովս, խորհուրդներովս իմ անձս միամ փառավորել կամ ցգտիլ Աստծո խոսքի վաճառականությունը իմ կյանքիս մեջ։ Ո՞վ եմ եկ բան, որ թեկուս որոշ թեթև տոկոսով ուսակությունը լպործե Քրիստոսեն հերացնել եւ իմ անձիս կամ ուրիշ բանի մտալ, անիցյալ են այդպիսի անձենք։ Եվ ցախողած են իրենց հարակերության մեջ։ Այժմ մեր կիցածը անգադար է եւ մեր մարգարեությունն ալ մասնակի, բայց երբ կատարյալը կա, այս անգադարությունը վերջ պիտի գտնե։ Ասինք չէ, որ Նորեն Կորինթոսի ուղեղոսկը առաջին հերթին դսեք, թուք որ գսեք, գիտությունը ունիք արդեն աստվածային, աստված ճանաչողության բարձր թիրքի հասացեք, շատ ավոր խոսքը գսե իրենց, մեր կիցածը անգադար է գսեք, դրանք երևակայ առաքյալը առաքյալը նալով, գսե մեր կիցածը անգադար է, սահմանապակ է, մասնագի է, եւ մեր մարգարեությունն ալ մասնագի, բայց երբ կատարյալը կա, այս անգադարությունը վերջ պիտի գտնի։ Համեստության կհրավիրե առաքյալը կորինթացիներին։ Ասի դուք որ կգարձեք արդեն դիրացած եք ճշմարտության, գլխակիր ճշմարտության, գիտեք արդեն Սուրբ Գիրքերը գոց եւ Աստծո խորհուրդներուն թափանցած եք, համեստացեք գսեք իջմը, որովհետեւ բոլորս ալ այս աշխարհի վրա, այս մեր կյանքի ճանապարհորդության ընթացքին, ինչ որ գիտենք Աստծո մասին կամ ուրիշ ովևէ մեկ բանի մասին, մասնագի է, ամբողջական չէ։ Եվ երբ որ Աստված իր որդին գրկե Հիսուս Քրիստոսը հաստատելու միանգամայն Աստծո արքայությունը, այդ ժամանակ է, որ մենք ամբողջական ճանաչողությունը պիտի կարենանք ունենալ, բայց մինչ այդ ովևէ մեկը թող չքորոզանա գսե, որ ինքը ամեն բան գիտե։ Երբ երեխայի պես կխոսեի, երեխայի պես կխորեի և երեխայի պես կդրամապանեի։ Իսկ երբ տղամարդ դարձա, բոլոր երեխայական բաները մեկ կողմ դրի, նույնպես ալ մենք այժմ զաստված կտեսնենք աղոտ կերպով, կարծես հայերի իմը մեջ, բայց երբ ամեն բանի կատարումը կա, զայն պիտի տեսնենք թեմ առ թեմ, այժմ միայն մասնակի օրեն կճանչնամ զաստված։ Հայելին աղոտ կսե, գիտեք, հիմա մեր ժամանակ հիմա հայելին շատ հստակ ցույց կտա, բայց առաքյալի օրերում հայելին շատ բղդոր էր, որովհետև դակավին այդ գիտության չէին ասած, տեխնոլոգիան չունեին, հայելիները բղդոր ցույց կտային, հայելին դիմաց կենայք այդ ժամանակ, բղդոր ցույց կտար ցերթեմը։ Անոր է որ կակնարի կսե հիմա, այս մեր կյանքի ընթացքին, կարծես հայելին մեջ են գնային, բղդոր գերեմի ամեն բան։ Ամեն բան չենք գիտեն, հստակ չի ամեն բան։ Բայց երկրորդ կարուստին, երբ Աստված իր տակավորությունը հաստատե, այդ ժամանակ թեմ առ թեմ կարծես հստակ գիտեն ամեն բան։ Այդ ժամանակ է, որ ամբողջական ճանաչողությունը պիտի ունենամ Աստծո և իր ստեղծագործության մասին։ Ասի ինչ մտածել ուտա մեզի սիրելիներ նաև, մեզ մեջ շատեր աղոտ կնեն, չէ, եւ այդ աղոտքի ժամանակ կգրնան խնդրանքներ ունենալ։ Եվ այդ խնդրանքները կգրնան չիրականանալ։
Աստված կռնա չի լսել, կամ լսել չի դա։ Շատերս կռնանք եզրակացնել, որ Աստված չկա, շատեր կռնանք եզրակացնել, որ Աստված մտիկ չներ մեր աղոտներում, ուրիշներ կռնան ասել, որ Աստված ինձի հետ խնդիր ունի գերեւի, կամ ինձ չի սիրե, մտիկ չնե, միշտ պետք է հիշենք սիրելին է, որ այն խնդրանքները, այն երևույթները, այն դժվարությունները, որում մեջ կամ ես այսօր, իմա, ես կդիտեմ հիմակվան և իմ աչքով ստիպված։ Բայց Աստված այդ մեկը կտեսնի և կդիտե իր ամբողջական պատկերի մեջ։ Հիշեցեք Հոբի պատմությունը։ Հոբ կքանքատի Աստծուն, կփողոքե, կնեղանա, կպայքարի Աստծու հետ։ Վերջավորություն, եթե կհիշեք Հոբի գիրքին, Աստված կխոսի Հոբին հետ, երկար պարակ բաներ կան, բայց միտ բանին պատկամ հետևյալն է Աստծուն, որ «Թուն ով ես, որ քու մարդկային սահմանափակ աչքովը դիտած ամեն բան, կպործես արդեն եզրակացության հասնիլ և թադել իրականությունը»։ Ես Աստվածս հետ ուզի այսինքն, որ ամեն բան կտեսնեմ, ամեն բան ստեղծած է, ամեն խորհուրդները և ճշմարտությունները գիտեմ ամբողջ ստեղծագործության։ Աստծո դիտած դիտանկյունը ամբողջական է և տարբեր է։ Անոր համար է, որ եկեղեցու հայրերը միշտ կսկուշացնեն, որ եթե Աստված մեր աղոտքին պատասխան չի դար այսօր, որտեւ ինքը լավ գիտե, ինձ մեր ավելի լավ գիտե, որ թերևս այդ խնդրանքը, եթե ես ունենամ, ադի ինձի գրնա ուրիշներ տանի, գրնա Աստուծո ուղի են մերացնել, գրնա օգտակար չլնան ինձի, որքանալ որ ես կարծեմ, որ ադի օգտակար ինձ։ Ներգայիս ուրեմն գսե, միակ կարևոր բաներն են հավատքը, հույսը և սերը, իսկ այս երեքեն մեծակույնը սերը։ Այսինքն այս երկրակունտի կյանքի մեջ ծուցես զինեցեք հավատքով, հույսով և սերով, որպեսզի կարենաք այս կյանքի պայքարներու թեմ դոգալ և թիմանալ և ոտնագող չերթակ այս աշխարհի դժվարություններուն և փորձություններուն։ Վերջին բաժինը առանց մեն կնեմ սիրելիներ, ուրեմն եղբայրներ կսե, ինչ ընել, երբ մեկտեղ կհավաքվին ձեզ մեր յուրաքանչյուրը, ինչ շնորհքատ ունենա, սահմոսելու, ուսուսանելու, Աստծո մեկ հայտնությունը բերելու, անծանոթ լեզուներով խոսելու, թե այդ լեզուներով խոսվածը բացատրելու, թող այդ բոլորը եկեղեցվո օգուտին ծառայեցնե։ Աստուծո բարքևը եկեղեցու համար է և ոչ թե եկեղեցին Աստուծո բարքևներու համար։ Այն խմբակցությունները, որ այսօր չափազանց կարևորություն ունեն հոգևոր բարքևներու օրինակ, անոնք ճիշտ հակառակ դնեն, անոնք կգարձեն, որ եկեղեցին այդ բարքևներուն համար կա, եկեղեցին այդ բարքևները թրսևորելու համար կա։ Եվ կլսնենք TV-ի վրա, չէ՞, խմբակցություններ, քարոզիչներ, որոնք դժբախտաբար Աստված կզզվեցնեն իրենց արարքներով, կգարձեն, որ Աստծո հոգին ունին, և այսօր անոր կսկսին տպնալ, հրել, ինչպիսի անօրինություններ գնեն, անգարկություններ գնեն, և Աստծո անուն իրենց բերանը կառնեն այդ բոլորով հանդերձ։ Միշտ հիշեցեք, Աստծո պարգևները կան եկեղեցին զորացնելու համար, եկեղեցին արմատավորելու համար, եկեղեցին հարստացնելու համար, համոզելու համար, և ոչ թե եկեղեցին մենք ամայնքը գանք, որպեսզի այդ պարգևները, այդ պարգևներուն համար, կամ այդ պարգևները թրսևորենք։ Ուրիշ խոսքն ա, չէ՞, Հիսուսին շաբաթ օրը մարդուն համար եղած է, թե մարդը շաբաթ օրվան համար։ Գսե, այս առակյալ ասունց թեմ չէ, թեմ չէ, որ Աստծո հոգին պարգևները թրսևորվին եկեղեցվում ենք,
Բայց եւ այնպես ոս հետաքրական դողն ալ լսե, թող քննարգեն կամ թող թադեն լսվածները։ Ինչ որ ալ նկատարկի եկեղեցու մեջ, մենք բոլորս հալած յուղի մեջ չէ, որ պիտի առնենք, հալած յուղի մեջ չէ, որ պիտի գլենք, այլ պիտի քննենք, պիտի թադենք լսվածները, եղածները, որքանով պատշաճ են քրիստոնեական ոգին, որքանով կհամեմատին Քրիստոսի ուսուցումներուն, որքանով վայել են քրիստոնյա անհատին, որքանով Քրիստոսի կմոտեցնեն մեզին։ Այս բոլորը պիտի քննարկենք, չենք քննար պատահածները հալած յուղի մեջ գլեն։ Ավելի չեր կարելու մար սիրելիներ, գսե արդարև, մարգարեության հոգին մարգարեին ենթարկվի, որովհետև Աստված անկարգություն չի կամենալ, այլ խաղաղություն, ինչպես որ նույնն է բարական Աստուծո բոլոր պաշտամունքներում մեջ։ Բարի հետաքրքրական է սիրելիներ, Աստված անկարգություն չի կամենալ, այլ խաղաղություն։ Այս բոլոր ինչի մասին խոսի որ առաքյալը, որովհետև կտեսնեք Կորինթոսի պաշտամունքին մեջ, այս հոգևոր բարքերներու մասին ինչու դատարանա, որովհետև երբ որ պաշտամունքի կհավաքվի այս ժողովուրդը, հանկարծ աչեն ցախեն, մարդիկ կելեն, մեկը մարգարեություն կնե, մյուսը բարձրացայնով գաղոթե, մյուսը կսե, որ Աստված իր մեջ են խոսի, մյուսը ուրիշ լեզուներով կսկսի խոսի, և անկարգություն մը կստեղծվեր Կորինթոսի եկեղեցու մեջ։ Ադոր է որ դանդրադառնա և գսե, մեր Աստվածը անկարգություն չի սիրել, բնակիրը գսե, մեր Աստվածը անկարգության կամ անօրինության Աստված չէ, այլ խաղաղության։ Շատ կարևոր դող է սիրելիներ, մենք երբ որ եկեղեցի ուգանք, հիմա դժբախտաբար Կալիֆորնիայի մեջ շատ չենք կնարնել, բայց պետք է ենք կգարձեմ, մարդիկ երբ որ եկեղեցի ուգան, գարձեք ուրիշ սրահն մնացել, գարձեք ճամփային թատրոնին մտածեն, բարձրացայնով, խնդալով, խոսելով, մկրտության, բսակի արարողություններում անավանդ կտեսնեք այդպես։ Ոչ հարկանք կա եկեղեցվով կարույցին նկատմամբ, ոչ առ այս տաճարին խորանին նկատմամբ։ Եվ եթե առիթը դրվի, դուք շատ լավ գիտեք, որ ախորիկը վերացվի։ Ամեն մեկը կսկսի ուզածը լինել և ասել։ Նույնն է Արաքոս, պաշտամունքի կհավաքվին գսելով, անկարգություններ կլա, աղմուկ կլա, անկարգություն կստեղծվի, ամեն մեկին իրեն իրավունք կուտա խոսելու, հոստեղ Արաքյալը ուրեմն գսե, որ մեր Աստվածը անկարգության Աստվածը ինչու սիրելին է, որովհետև Արաքյալը շատ լավ կհավատար, որ Աստուծոմը նկարակիրը հայտնի կլա պաշտամունքի նկարագրել։ Հեթանոսներու մոտ, եթե պաշտամունքի մեջ փարոյական այդ անկումները կլնային, անիկա ցույց կտար այդ պաշտամունքի ժամանակ փարավորված որում պատկերը, ինչ Հիսուսի, մեղա Աստուծո, Սատանային, հեթանոսական պաշտամունքերու ժամանակ եղած այդ ահրելի և սսվելի առակները, որում նկարակիրը ցույց կտային, չաստվածներուն նկարակիրն է, որ կցոլացնեին։ Նույն պատկերը գուսի Արաքյալը հիմա բերել քրիստոնյաներուն, գսե մեր Աստվածը անկարգության Աստված չէ, բայց երբ որ դուք կուկաք եկեղեցիի մեջ պաշտամունքի ժամանակ անկարգություններ կկատարեք, անիկա դիմացինին աչքին պիտի լավ, ուրեմն ասոց Աստվածն էլ անկարգ Աստված մնե։ Որովհետև մեր Աստվածը խաղաղության Աստված է, ոչ անկարգության, մենք պաշտամունքի ժամանակ պարտավորություն ունենք այդ խաղաղությունը ապրելու և ծորացնելու մեր պաշտամունքի մեջ։ Չենք կնար մեր քեֆին եկած ինպես եկեղեցիքան։ Եվ ասել, որ ես այսպես կարոտ եմ, իմ աղոտքս այս կայն է,
իմա մոտքս այսպես է, ոչ, որովհետև քրիստոնյական հավատք ասինք մենք նախապես private հավատք չէ, ամեն մեկ իր ուզածի մեջ չի կնարաբերի, հավաքականության մեջ դրսևորված հավատք է, եւ այդ հավատքը այդ պաշտամունքը կցոլացնե Աստուծո, ճշմարիտ Աստուծո պատկերը. Եթե մենք եկեղեցի ուքանք եւ անդարբեր ենք, կխոսինք, կխնդանք, աչենցախեն նյութեր կփանանք իրարու հետ, մինչեւ արարողությունը սկսի, կնշանակի, որ մեր Աստուծո պատկերը նույնպես անդարբերության վրա հիմնված է. Կնշանակի, որ ես չեմ հավատարվում, իմ Աստվածս Սուրբ է, իմ Աստվածս ամենակարող է, իմ Աստվածս ամեն տեղ է, կլսե, կտեսնե, եւ նախանցախնդիր է. Գրնամ, որ բացատրել սիրելիներ, այն արարքը, այն պաշտամունքը, որ ես գնեմ, ցույց կտա իմ Աստուծուիս, իմ պաշտած Աստուծուիս նկարագիրը. Այս մասին, նայեցեք, Արաքյանը կարգանա վերջավորության, գսե, այս մասին դուք ձեզի որոշումներ մի առնեք, այսին ամեն մեկ իր քեֆի մեզ տող չի կարել, միթե Աստուծո խոսքը ձեզ վերելավ կամ միայն ձեզի հասավ, ով որ կգարձե, թե ինք Աստուծո պատկամախոս է կամ հոգևոր բարքեր ունի, թող գիտնա, որ ինչ որ գրեցի ձեզի, տիրոջ պատվիրածներն են, իսկ ով որ պատվերները անդես է, դուք ալ զինք անդեսեցեք, կամ բնակիրը գսե, թող անդեսված ըլլա ինք, ինչ որ գնեք, թող վայելուչ ու գարգ ու կանոնով ըլլա, շատ չեր գարելու ալ, ինչու գարգ ու կանոնին նաև ուշակություն գթարցնե պաշտամունքի ժամանակ, որպես եթե մեկը հանկարծ գարգ խախտելով, որձի ամբողջ պաշտամունքի ժամանակ իր ուշադրությունը իր անձի վրա բերել, օրինակի համար, եթե մարգարեություն գրնանել, եւ որձի ամբողջ պաշտամունքը ինք իր անձի շուրջ կենտրոնացնել, Արաքյալը գսե, կարգ ու կանոնը պետք է արգել, պատշաճությունը պետք է արգել, եթե այդպիսի պարգևներ կան, ամեն մարդ ու առիթ պետք է դրվի, ամեն մարդ իր բաժինը պիտի բերե, եկեղեցվո ծառայության մեջ, ամեն մեկ իր բաժինը պիտի ունենա եկեղեցվո զարգացումին եւ հարուստության մեջ. Հետևաբար, սիրելիներ, այս բոլորը ըսին կարիմը գետ շեշտելու համար, առաջին սերը ռոմանտիկ սերը չէ, հոլիվուդյան սերը չէ, զգացումներու վրա հիմնվածը չէ, գիրքերու վրա հիմնվածը չէ, քրիստոնեական սերը ագապի պարն է, որ կործնական է և ուղված է ոչ անձի, այլ ուղված է թիմացին, հետևելով Քրիստոսի պատկերին։ Երկրորդ, սեր երբ որ գսենք, ուրիշներ սխալ կրնան հասկանան, ասելով, որ ուրեմն ուզածիս կրնան կնել, կամ թիմացինս կրնան ուզած անել, և ես պետք է սիրեմ։ Դոստոմը գա, ուշադրություն չի դարձուցինք, գսե, սեր ունեցողը, սպաներ գսե, հետո վերջորդյան գսե, ուրախագից կլնա ճշմարտության, կամ ուրախանա ճշմարտության մեջ, ինչ կնշանակ է, օրինակի համար, եթե իմ բարեկամս հակա քրիստոնեական, հակա եկեղեցական, հակա աստվածաշնչական կենցաղավարություն ունի, արարքներ կկատարե, խոսակցություններ և խորհուրդներ ունի, չի նշանակել, որ ես իմ սիրելովս պետք է ընդունիմ այդ բոլորը, այլ սեր ունեցողը ուրախագից կթարնա ճշմարտության, այսինքն շատ անգամ այդ սերը կբարդացրե ինձի, որ խիստ ըլլամ, անկարգ մարդու մտերմությանը։ Դժվարտաբար այսօրվա մտայնությունը մարդոց երկու հակասություն կնկատի, խիստ ըլլալ և սիրելը։
Այս օրերուն, երբ որ բադիժը արգինված է եւ բադիժը չարփան կնկատվի, բնականաբար որ մարդուն մտքին մեջ այս երկու հատը ակասական է։ Այս ոչ։ Այն սերը, այն ճշմարիտ ագապեն, որ ճշմարտության մեջ ուրախանա, ուրեմն պարտավոր է շատ անգամ ուղիղ դեպի ուղիղ ճամփա հրավիրելու, խիստ ըլլալու, շատ մը անուղա արարքներու նկատմամբ։ Գրնանք, որ բացատրեն, սեր սիրել չի նշանակել ապուշնդան, ամեն ինչ ընդունի, ոչ, կու սերետ մղված է, որ դու կու բարեկամիդ և կու անցիպ անշուշտ փրկությունը կմտածես և կուզես ճամփաբերել, կուզես զգուշացնել։ Երրորդ, սերը իմաստ տվողն է մեր կյանքին, իմաստ տվողն է մեր պարգևներում, մեր արարքներում։ Խոսեցանք երկար պարակիչ առաջ, ինչ որ ընեմ իմ կյանքիս մեջ, թրագան բավերու մասին են խոսը, թրամ դամախկադին, հիվանդանոց այցելեմ, իմ հիվանդ պարեգամիս, պարերարություն մը ընեմ, աղկատներում նպաստող գազմագերբությանը, ինչ գիտամ, դունս զախեմ, դերևս դուն ունիմ և դունս զախեմ և դամ գազմագերբությանը, որ պանդարգյալներում կամ հիվանդներում գնայիք, խնայեք, խնամե, բայց եթե իմ սրտիս մեջ սեր չունիմ, այսինքն ճիշտ նպատակներով չէ, որ գնեմ այդ բոլորը, I do the right things for the wrong reasons, կսեն անգլերենով, տարբեր ագենդաներ ունեմ իմ մտքիս մեջ, տարբեր միտքմ ունիմ, ադոր ուզեմ հասնիմ, չի նշանակել, որ այդ ճիշտ արարքը կնշանակել, որ ընդունելի է Աստուծո համար, որ դե մեջը սեր չունիմ, սեր է մղված չէ, որ գնեմ, գրնալալ անցի պարապանանքի համար է, որ գնեմ, գրնամ, որ բացատրեմ, սիրտը, մարդու խորքը, մտածումը շատ կարևոր է, ինչու համար գնեմ, ինչու համար այս արարքը, այս ծրագիրը գնեմ։ Եվ ինչպես որսին, սերը կպահանչե նկարակի կազմավորում, ես կսիրեմ աժան պիտի ըլլա սերը, եթե նկարակի կազմավորում չունենա իր մեջ, եթե ես Աստծո հոգին ներշնչումով չփորձեմ ես ինձ ինքս մարսել, ավելի լավ մարդ դառնալու վաղը։ Եթե ասկե քանի մը տարի հետո ամծաթարնամ, որ ես նույն մարդն եմ, ինչ որ էի 5 տարի առաջ, 3 տարի առաջ, կնշանակի, որ ես սախողած եմ իմ առաքելությանս մեջ, որովհետև չեմ աշխատած այդ ամուր, առողջ նկարագիրը կազմավորելու իմ մեջս։ Եվ վերջին, մեր ճանաչողությունը, մեր գիտությունը այս աշխարհին երևույթներու նկատմամբ, Աստուծո նկատմամբ, ստեղծագործության նկատմամբ ամբողջական չեն և պիտի չլան, մինչև Քրիստոս երկրորդ կառույցը և Աստուծո արքայության հաստատումը։ Անորամար, ովևէ մեկը թող չհամարձակի ասելու, որ ես ամեն բան գիտեմ, ես Աստված կճանչնամ, ես Աստուծո խորհուրդները գիտեմ, ես, ինչպես որ գորընթացները կսեին, իմաստությունը և գիտությունը ունիմ, մեկը թող չի ունի, որովհետև առաքյալը ինքս չի համարձակիր այդ բոլորս են, այլ կհրահանգե, որ բոլորս խելքի կան, ուշքի կան և ապտատարնանք, որ մարդ ենք, սահմանափակ ենք, սխալներով լեցունենք և շատ բան, շատ երևույթներ չենք հասկանար այս երկրապունքի վրա։ Թող Աստված պահե բահմանեց ես բոլորը սիրելիներ, այսօր մեր վերջին այս անգրվանի Բայբլ Սթադին ինչպես որ հայտարարած էինք, Աստծո կամքով, եթե Աստված մեզի կյանք տա, առողջությունը տա, օգոստոս 31-ին մենք պիտի վերսկսենք մեր խորհրդածությունները, Սուրբ Գիրքի սերդողությունները, հույսով են, որ այս քանի ամիսը, որ միասին արծուցինք, հաջելի էր ձեզի համար, այս քանի ամիսը, որ միասին անցուցինք, օգտակար էր ձեզի համար,
թողասվածես բոլորդ, բահե, բահբանե, զորացնեց էր հավատքին մեջ, ավելի ամրանակց էր հավատքին մեջ, որվեսի գարենակ այս եկրավոր յանքի ընթացքին, բոլոր դժվար ալիքներուն հանդեպ, բոլոր փորձություններուն հանդեպ, գարենակ դոգալ և ավելի զորավոր շարունակել ձեր այս արաքելությունը, ձեր ճանապարհորդությունը մինչև Քրիստոսի արքայության հաստատում։